Ինչ վերաբերում է Արսեն Թորոսյանի մասին, Արսեն Թորոսյան, ես հատուկ եկել եմ քո համար, Տավուշից լիքը հազարավոր մարդկանց քֆուրներ եմ բերել քեզ համար, քո ընտանիքի համար։ Այն որ թիվ 1 ամբիոնից ելույթ ես ունենում, ասում ես, ես ով որ ասում է մենք թուրք ենք, ես նրանց լավն էլ, նրանց մերն էլ։ Հիմա ես ասեմ տավուշցիների անունից, տավուշցիների անունից եմ ասում, Արսեն Թորոսյան, որ քո լավն էլ, քո մերն էլ, քո ընտանիքն էլ, ով որ կարա ինձ, իմ ընտանիքին, իմ ժողովրդին կարողանա քֆուր անի։ Բայց դուք եք ասում մենք թուրք ենք։ Կարող է մենք ենք ասում թուրք ենք։ Դուք եք ասում, որ թուրքի հետ պետք է մենք ապրենք։ Դե դուք եք հայտարարում, որ 300 000 թուրքը պարտադիր պետք է գա։ Հետ տվեք ձեր այդ հին առաջարկները, հին զեկույցները YouTube-յան ալիքներում կա գրված, որ ոնց եք ուզում 300 000 թուրքը մտնի Հայաստան ապրելու։ Եթե 300 000 թուրքը մտնում է Հայաստան, ապա դուք էլ թուրք եք, բա բնականաբար թուրք եք, թուրքի հետ պետք է ապրեք։ Ոչ թե թիվ 1 ամբիոնից ժողովրդին, մի ողջ ժողովրդի քֆուր ես անում, առանց մտածելու։ Դու էլ կոչվում ես ազգային ժողովի պատգամավոր։ Քեզ մարդիկ ձայն են տվել, որ գնաս մարդկանց շահերը պահես, ոչ թե մարդկանց շահերին կպնես, մարդկանց վիրավորես։ Ես այդքան բանը կարամ քո մասին ասեմ։ Ու քեզ խորհուրդ կտամ Տավուշի մարզում չերևաս, որովհետև Տավուշում քեզ չեն ընդունելու այդ մի քանի հազար մարդիկ, ովքեր որ քֆուր ես արել։ Ես քեզ զգուշացնում եմ դրա մասին, իմացի, որովհետև մարդիկ շատ վատ են զգացել քո այդ արտահայտությունից։ Եվ ոչ թե Տավուշից, այլ ամբողջ հայ ազգի գրեթե 90%-ը, դեն 10%-ը ձերոնք եք, զոմբիներով եք համակրված։